Շնորհակալություն հարգելի գործընկերներ, նախ շնորհակալություն ես միջոցառումը կազմակերպելու համար, մտքերի փոխանակումը կազմակերպելու համար։ Կարծում եմ չափազանց կարևոր է մեզ համար, որպեսզի տարբեր ոլորտի փորձագետների կարծիքը նաև լսել լինի քաղաքական գործիչների, նաև պարլամենտում ներկայացված քաղաքական կուսակցությունների համար, եթե իշխանությունները չեն լսում, ապա դա չի նշանակում, որ քաղաքական այլ ուժերը չպետք է լսեն փորձագիտական կարծիք, եւ այս առումով իհարկե շատ կարեւոր նախաձեռնություն է։ Մենք շատ խոսեցինք մեր վտանգների մասին, բայց միևնույն ժամանակ կարծում եմ, որ պետք է խոսենք հաղթահարման որոշ գործոնների մասին։ Ինչպես նշեց գործընկերս Վարդան Ոսկանյան, նաև պարոն Դանելյանն էլ ասում, այդ գաղափարները նաև շարունակելով, իրականում պատերազմը մեծ հաշվով այն ձևով, որը որ ավարտվել է, որևէ կողմի չի բավարարում։ Այսինքն Հայաստանը բնականաբար բավարարված չէ, որտեղ կորցրել է, Ադրբեջանը բավարարված չէ, որովհետև մի մասը վերցրել է, բայց մյուս մասը առնվազն տվել է ռուսներին, ու իսկ հնարավոր չի ընդհանրապես վերցնել, եթե մեզնից կարող էին, հիմա այս դեպքում չեն կարող։ Թուրքիան բավարարված չէ, որտեվ այն ակտիվությունը, այն ներգրավվածությունը, որ ինքը կարող էր տարածաշրջանում ունենալ, նաև այս ռազմական կոնֆլիկտի մեջ ներքաշվելով, ըստ էության Թուրքիան էլ բավարարված չէ, որտեվ այդ ազդեցությունը ձեռք չբերեց։ Բնականաբար Իրանը նույնպես բավարարված չէ այն ամեն ինչ, որ տեղի է ունենում, և դրա վառապացույցը հենց իրանական զորքի առկայությունն է այսօր Ադրբեջանի հետ սահմանի վրա, որովհետև Իրանը կորցրել է Հայաստանի ազդեցության տակ գտնվող մի հատված, սահմանակից հատված, որը իր ազգային անվտանգությանը այսօր սպառնում է, ինչպես հայտարարում են Իրանի բարձրաստիճան պաշտոնյաները։ Բնականաբար, եթե այս բոլոր կողմերի մասին խոսեցինք եւ այս բոլոր կողմերը բավարարված չեն, ուրեմն արդյոք կարող ենք ասել, որ պատերազմը ավարտվել է, թե ոչ։ Գոնե այս փուլը հավանաբար ավարտվել է, իսկ հաջորդ փուլը կլինի ռազմական գործողություններով, թե դիվանագիտական ճակատում պայքարով, իհարկե դժվար է ասել, բայց ամենադեպս ուզում եմ մի քանի կարևոր հանգամանքի վրա ձեր ուշադրությունը հրավիրել, մասնավորապես տեսեք, Ալիևը պարբերաբար հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված է։ Ալիևի այդ հայտարարությունների պարբերաբար հակազդում են, որ դու չես որոշում, լուծված է, թե լուծված չէ։ Միսկի խմբի համանախագահները, այդ թվում Միացյալ Նահանգների, Ռուսաստանի բնական ռեֆերանսի ղեկավարները հայտարարել են, որ իրենք, որպես Միսկի խմբի համանախագահ, ամեն ինչ անելու են, որպեսզի խնդիրը ստանա վերջնական և հարատև, այսպես ասած, լուծում։ Սա նշանակում է, որ դեռևս մենք ինչ-որ բան ունենք ստանալու, որովհետև բոլորի համար ակնհայտ է, չէ՞, որ մենք եթե այսօր ծանր վիճակում ենք գտնվում, բայց եթե մենք որևէ բան չստանանք, ապա անխուսափելիորեն Հայաստանում մի օր իշխանության են գալու քաղաքական ուժեր, ազգային ուժեր, ովքեր ցանկանալու են ինչ-որ մի բան հետ բերել, կլինի դա Հադրութը, կլինի դա Շուշին, թե ինչ կլինի, սա իհարկե ապագայի հարց է։ Համենայն դեպս միջազգային կոնյուկտուրան այս պահի դրությամբ գոնե այս մասով, կարծում եմ, բարենպաստ է մեզ համար, մեր դիվանագիտության համար, մեր արտաքին քաղաքականության համար ինչ-որ մի բան վերցնելու տեսանկյունից, որովհետև Ադրբեջանի և Ադրբեջանի նկատմամբ, Ադրբեջանի վերաբերող տարբեր հայտարարություններ, որոնք գալիս էին 44-օրյա պատերազմի ժամանակ, թեկուզ Միացյալ Նահանգների կողմից, բավականին կոշտ էին, երրորդ կողմ, որպես անընդհատ մատնանշվում էր Թուրքիան, և ես առումով ես կարծում եմ, մենք էստեղ էլ լուրջ աշխատանք կարող ենք տանել։ Մեկ այլ հնարավորություն է նաև այն հանգամանքը, որ Միսկի խմբի համանախագահ բոլոր երկրներն էլ լուրջ խնդիր ունեն Թուրքիայի հետ, թե Միացյալ Նահանգները, թե Ֆրանսիան և թե Ռուսաստանը։ Ռուսաստանը ինչ-որ բան, բոլորն է բնականաչը փորձում են տարաձայնությունները հարթել բանակցությունների միջոցով, ինչ-որ հարցեր քննարկելու միջոցով, բայց գլոբալ առումով Միացյալ Նահանգները, որը համարում է կամ կարող է համարել Թուրքիայի ռազմավարական դաշնակից, այսօր լուրջ խնդիր ունի իր ռազմավարական դաշնակցի հետ, որովհետև իր ռազմավարական դաշնակիցը իրեն չի պահում հավուր պատշաճի, չի պահում ռազմավարական դաշնակցի նկատմամբ, և դարձել է տարածաշրջանի, այսպես ասենք, ամենաանվստահելի գործընկերներից մեկը, դրանով է պայմանավորված Միացյալ Նահանգների ակտիվությունը նաև Վրաստանի հետ ռազմական համագործակցության տեսանկյունից, որովհետև փորձում են տարածաշրջանում նաև պլան Բ ունենալ, որովհետև շատ հարցերում Թուրքիայի վրա հույս դնել ուղղակի չեն կարողանում։ Ոչ պոպուլյար պետությունը, ոչ պոպուլյար գործընկեր է Թուրքիան Միացյալ Նահանգներում, քաղաքական նաև վերնախաղում կարծես թե կոնսենսուս կա Թուրքիայի նկատմամբ, բացասական առումով կոնսենսուս կա Թուրքիայի նկատմամբ, և այս բացասական տրամադրությունները, այս Թուրքիայի նկատմամբ վատ վերաբերմունքը բնականաբար մենք կարող ենք կիրառել, օգտագործել և գնալ որոշակի ճնշումների Թուրքիայի նկատմամբ։ Հաջորդ խնդիրը, ես կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման խնդիրն է, որի մասին գործընկերները նշեցին արդեն, կարծում եմ, այսօր
համապատասխան ժամանակահատված է եւ պատմականորեն միգուցե ամենահամապատասխան ժամանակահատվածն է, որովհետեւ մենք ճանաչման գործընթաց սկսենք եւ նաեւ ուրիշներից կարողանանք բարոյապես իրավունք ունենանք պահանջելու Արցախի ճանաչման գործընթաց։ Միացյալ Նահանգների օրինակով կարող են վերել, մենք կարող ենք Միացյալ Նահանգներում առանձին նահանգների մակարդակով, այսօր արդեն 11 նահանգ ճանաչել է Արցախի անկախությունը, կարող ենք նահանգների մակարդակով սկսել, հետո կոնգրեսի երկու պալատներն էլ կարող են առանձին բանաձևեր ընդունել, որոնք իհարկե չունեն պարտադիր իրավաբանական ուժ, բայց թե իրավական եւ թե քաղաքական տեսանկյունից նախադեպեր են։ Միացյալ Նահանգները, գիտեք, նախադեպային իրավունքի պետությունը եւ այս առումով կարծում եմ շատ կարեւոր նախադեպ կարող են դառնալ եւ բնականաբար սրանք շատ լուրջ շնչման մեխանիզմներ են Ադրբեջանի եւ Թուրքիայի վրա։ Եվ այս առումով բնականաբար նաեւ կարծում եմ, որ շատ լուրջ աշխատանք ունի անելու եւ կարող է անել Հայդատի գրասենյակը Վաշինգտոնում գործող, որովհետեւ այս process-ները նրանց մշտական ուշադրության կենտրոնում են եւ այն հաջողությունները, որոնք մենք ունեցել ենք այնտեղ, բացառապես նրանց եւ հայ համայնքի ակտիվ աշխատանքի արդյունքն են։ Ես կարծում եմ, որ եթե Հայաստանում այդ ճանաչման process-ը սկսի, Միացյալ Նահանգների նահանգները, առանձին նահանգները եւ կոնգրեսը այս հարցը կարողա դարձնել նաեւ քննարկման առարկա մեր ակտիվ աշխատանքի արդյունքում։ Շնորհակալություն։